Մի անգամ էլ բարի օր, ժողովուրդ ջան։ Քանի եկել էի Մայր Հայաստանի կողմերը, ասի ձեզի այս ունիկալ շինություններն է ցույց տամ։ Ասենք ցարական վախտերի կազառներ են, այն հին կայսերական Ռուսաստանի վախտից։ Այստից նույնիսկ մինչև այն բեշտը, այսինքն սա սպասարկներ են, տուներներ կան տանող, մինչև այնտեղ բեշտն է, այնտեղ Սև Ղուրը, այստեղ պրոստը մի նայեք շենքերը ինչ սիրուն են վրի, վրայի բաները, բայց այսպես անմխիթար վիճակում է հիմա սա։ Սու մասին երևի առանձին պիտի պատմվի, սենց պատմությունը, պրոստը հիմի լավ չեմ հիշել, մի հատ էլ նայեմ բաներիս մեջ, նյութերիս մեջ, հետո կպատմեմ, ալ тем более ես ռուսական կոնսուլի հետ պայմանավորվել եմ, ես քանի օրը պիտի հանդիպենք։ Շատ հետաքրքիր տեղ է։ Սիկ Պագրան զաստավն էր սովետի վախտ, բայց սիկ շատ հին շենքեր են։ Որ շենքից կտեսնեք դուք արդեն։ Այն տակը տեսնիք կբազալտ, այսինքն սիկ մինչև 1900-ի, ավելի շուտ, շատ շուտ է սարքված սիկ։ Կարող է даже Բերդի հետ է սարքված։ Այսպես պարիսպը կերտա, որտեղ սա կազարմներ էին։ Այն դեմն է Բերդն իրա սա գարնիզոնով եւ այլն։